Դուք իհարկե երբ որ Արթուր Վանեցյանը հրաժարական տվեց եւ այդ հայտնի հայտարարությունից հետո ես հիշում եմ դուք ասացիք որ քաղաքական գործնեայությանն է նախապատրաստվում Արթուր Վանեցյանը բայց դատելով այն հայտարարությունները որոնք նա հնչեցրեց մասնարարպես Հայաստանին սպառնացող սպառնալիքների այո նաեւ Սորոսի գրասենյակի գործնեայության դրսից ֆինանսավորվող քաղաքական ուժերի որոնք ակտիվ քաղաքական գործնեայություն են իրականացնում ի վերջո թեկուզ նա նախկին պաշտոնյայի վեշեք կարծում որ կա այստեղ անհրաժեշտություն իսկապես որպեսի անաչառ օբյեկտիվ քննություն իրականացվի պարզելու համար հնչել է այդ միտքը նախկին ԱԱՑ տնօրենի որ ամենատեղեկացված անձնավորությունն է շարունակում հանդիսանալ արդյոք դա իսկապես իրականությանը համապատասխանում է զուտ քաղաքական հայտարարություններով որպեսի չսահմանափակվենք հանրությունն իսկապես իմանա կա սպառնալիք այսօր թե չկա նկատի ունեք իր նշած այն մասով որ ինքը ասում է չեմ պատասխանում հետեւաբար կա ուրեմն սպառնալիք ոչ ասում եք կա հստակ ասում է այո կարճ պատասխանեմ ասեմ հետեւյալը Պարոն Վանեցյանը երկար տարիներ աշխատել է ԱԱՑ-ում։ Բաց հասարակությունների հիմնադրամներ գրասենյակը Հայաստանում գործում է երկար տարիներ։ Այն ժամանակներից, երբ որ Պարոն Վանեցյանը եղել է Էրեբունի համայնքում ԱԱՑ-ի պետ, երբ որ եղել է կենտրոն համայնքում վարչական շրջանում պետի տեղակալ, երբ որ եղել է ԱԱՑ-ը տնօրեն հետո արդեն։ Հետևաբար, եթե նման մտահոգություններ կային, նա պետք է որոշակի գործողություններ իրականացներ, այսինքն պետք է դատական գործեր լինեին որևէ կառույց փակելու կամ որևէ կառույցի գործնեայությունը քննարկման առարկա դարձնելու համար որովհետև գիտեք որ Հայաստանում չի կարող ոչ կառավարական կառույցը փակվել առանց դատարանի դա բացառված բան է հիմնադրամ կլինի հասարակական կազմակերպություն կլինի դրանք հատուկ կարգավիճակ ունեն միավորումների ազատությունից են օգտվում եւ հետեւաբար այդ հայտարարությունները ես գնահատում եմ որպես քաղաքական տոտալ քաղաքական հնարավոր ինտրիգ պահելու եւ ապագայում խոսելու համար սպասելիք ձևավորելու առումով, այսինքն տեսեք ասում են ժամանակը գա կխոսեմ, որ դուք այ հարգելի լրագրողներ դուք սպասեք թե նա երբ է խոսելու